խորհուրդ չեմ, մեքենա չունեմ, թամածների հարցը ինձից հեռու է, բայց թեև ասում եմ, որ մեղմ է ոստիկանությունը բարեկային ճարաչինը վերաբերում, բայց ես կոնկրետ են ճարաչինորերի գիտեմ մարդիկ, էթ ում ազգային ժողովի պատգամավոր, որին կանգնեցրել, զգուշացրել, իմ ձեռքը պոկել է, բայց դուգանել է, ուղղակի շատ հստակ կարող ենք արձանագրել, այսօր եթե թաղանթող մեքենա լինի, դուգանվում է, մարդիկ որովհետև խճճվեցին հայտարարությունների մեջ, մի մասը հանգստացավ, մի մասը չհանգստացավ, կն հստակ մարդկանց ասենք, դու գանվելու է, կամ չեն դու գանվելու, որ մարդը իմանա, եթե հայտարարում եք, չեն դու գանվելու, դու գանքի փորձը, ասի որ բանը, օրինական չի, բայց հստակ հայտարենք մարդկանց, ոչ թե կլորացնելով, մեղ մենք վերաբերվելու, քնքուշ ենք վերաբերվելու, բայց մարդուն դու գանում է, ազգային ժողովի պատգամավորը դու գանել են, կարծում որ լավ են արա, օրենքա, օրենքա, թե համաձայն չենք այդ Եպես անենք, որպես այդ լարվածության որևէ բան չթողենք, դուգանքի հետ կապված, եթե մինչև վերջնային, պետքա որ զգուշացում գնար, քանի որ վարչական իրավախախտումների բանով ագնում, ենտեղ դուգանքի տողում պետքա գրված լինի, դուգանվում եք 0 դրամ, այդպես չի եղել, պարոն Արմենը Խաչատրյան թող այդ մասին ասի, որտեղ շատ դեպքին են, որ ինձ բողոքել են, ասել եմ մինչև վերջ կարդացեք, կարդում գալիս են, դուգանվում եք 0 դրամ, հիմա կարող է մի ոստիկանել, լավ հրահանգավորված չէ, այդ կինսակցան, որպեսի ինչ-որ ժամանակը հատվածում, այդ խնդիրը կարգորը գետ, չնայաս տեսնում եմ քաղաքում շատ-շատ մեծ քանակությամբ այդ խնդիրը համարյա լուծման ընթացքի մեջ է, կամ գուցե ավարտում միջակում է, խնդրեմ, դուգանք հետ կապված։ Պարոն Մանուկյանի հետ համաձայնեմ, որ տարաբնույթ ընկալումներ կան այս հարցի մեջ, իրականում ամսի մեկից պետք է վարչական ներգործության միջոցներ կիրառեին, իսկ վարչական օրենսգիրքը սահմանում է, որ դրա համար նախատեսված է տուգանք 25,000, թե ամսի 31-ին, ինչպես պարոն Ալեքսանյանը նշեց, ներքին գործերի նախարարության հետ աշխատանքային և մասնագիտական քննարկում իրականացրեցինք, և քանի որ դա համարվում է խախտում, խախտման համար պետք է լինի պատասխանատվություն, որոշեցինք, որ նվազ հարկադրանքի միջոցներով պետք է հասնել ցանկալի արդյունքին, այսինքն պատասխանատվության միջոց է նաև նախազգուշացումը, դիտողությունը վարչական, որոշվեց, որ առաջիկա մի երկու օրը կկիրառվի տուժ որպես դիտողությունը, որից հետո արդեն կկիրառվի հիմնական տուժը, տուգանքը, ասեմ հետևյալը, լուսաթափանցելիության կանոններով կանոնների խախտումը տրանսպորտային միջոց վարելը համարվում է իրավախախտում, հետևաբար մեր վարորդները, տրանսպորտային միջոցների սեփականատերերը պետք է հանեն այդ թաղանթները։ Հիմա որ պահին վարորդը կվորոշի ոստիկանը նախազգուշացնել, թե տուգանել, հնարավոր է այնպիսի մեղմասնող, այնպիսի հանգամանքներ լինեն, որ չտուգանի, նախազգուշացնի, որը որ հիմա շատ քիչ կհանդիպի, հիմա հիմնականում կիրառվելու է տուգանք, և որդորում ենք, որ այո, այս թափանցելության կանոնները պահպանեն, որովհետև մեկը պատասխանատվության է։ Ասեմ ձեզ, որ նաև այս խնդիրն էլ ունի լուծում, կան բաներ, ոնց է, պլյոնք են թաղանթներ, որոնք մտնեցված չեն, բայց իրենք լուծում են նաև ճառագայթից պաշտպանելու խնդիր, հայրենակիցները կարող են նմանատիպ արդեն ժամանակակից թաղանթներից օգտվեն, և համ կլինեն պաշտպանված արևիճառագայթներից, համ մտնեցման խնդիր չի լինի, այսինքն չի ազդի երթևեկության կանոնների հետ կապված խնդիրների լուծմանը, այնպես որ և գիտությունն է զարգանում, և տեխնիկական միջոցներն են զարգանում, մնում է մենք բարի կամ դրսևորենք, և միջոցը Արմեն Խաչատրյանից եմ միացել, որպեսզի հնարավորություն կա, ինքը օգտագործելը, բայց մեզ չի ասելու, մենք հնչեցնենք մեր ժողովրդի համար։ Շնորհակալություն, քվեարկության եմ դնում ոստիկանության մասին օրենքում լրացում կատարելու մասին, տեխնիկական անվտանգության ապահովման պետական կարգավորման մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին, նախագիծի երկրորդ ընթերցմամբ ներառելու հարցը, դրական եզրակացության դեպքում լիագումար նիստի օրակարգ ներառելու խնդիրը, ովքեր են կողմ, փոփոխություններով հանդերձ։
Իգինսակցիան տեխնիկական փոփոխությունների մասին եք չի ասում, բոլոր փոփոխություններով հանդերձ, դեմ, 0-2, 0-2.